Ողջույն, արի միասին սովորենք հայերեն։ Let's learn Armenian together. Ով, who. Ով է նա, who's he. Ով կոտրեց ծաղկամանը, who broke the vase. Ինչ, what. Ինչ է դա, what is it. Ինչ էր պատահել անցած գիշեր. What happened last night. Ինչպիսի, what kind of. Ինչպիսի պայուսակ էր դա. What kind of bag was it. Ինչպիսի սպորտաձև ես սիրում. What kind of sports do you like. Ինչպես, how. Ինչպես գտար նրան. How did you find her. Ինչպես ես տորտ պատրաստում. How do you make a cake. Ինչու, why. Ինչու ես ծիծաղում. Why are you laughing. Ինչու չզանգեցիր մինչ գալդ. Why didn't you phone before coming. Ինչքան կամ քանի. How much, how many. Ինչքան շաքար գնեցիր. How much sugar did you buy. Քանի գիրք դու ունես. How many books do you have. Երբ, when. Երբ հասար տուն. When did you get home. Երբ ես սովորաբար արթնանում. When do you usually get up. Որտեղ կամ ուր. Where. Ուր ես գնում. Where are you going. Որտեղ կարող եմ գտնել հայկական ուտելիք. Where can I find Armenian food.